Մրցանակա բաշխություն բոլոր հայ հայտնի աստղերի մասնակցությամբ։ Մենք գտնվում ենք Microsoft թատրոնի VIP սրահում, այստեղ են հավաքվել Հայաստանից հրավիրված հատուկ հյուրերը, ժյուրի անդամները, հայտնի լրագրողներ, հաղորդավարներ, մեկնաբաններ, երգիչներ, երգչուհիներ, եւ նրանք բոլորը սպասում են, թե ով կճանաչվի լավագույններից լավագույնը։ Մինչև մրցանակա բաշխության սկսելը Կարմիր Գորգի վրա հայ ու հայտնիներին դիմավորում էին ճանաչված ու սիրված հեռուստադեմքերը։ Եվս մի քանի րոպե ու աշխարհի ամենահայտնի դահլիճներից մեկը Լեփլեցուն էր։ Բոլորը սպասում էին տարվա գլխավոր երաժշտական իրադարձության մեկնարկին։ Նախ բեմից հանդիսավորները ողջունեցին ներկաներին, որից անմիջապես հետո սկսվեց լուսային ու ձայնային հրավառությունը։ Եվ այսպես տարվա լավագույն ժողովրդական մշակում ճանաչվեց Արփի Շահանուբարյանի «Թամզարան» լավագույն երգը Ռազմիկ Ամյանի «Չունի աշխարհը քեզ նման»։ Չունի աշխարհը քեզ նման, չկա չի դու մի հատեսան նման, սիրել են քեզ ուզում անվեջ։ Տարվա հեռուստադեմքը Նազենի Հովանիսյանն է։ Ամենադիտված երաժշտական նախագիծ անվանակարգում մրցանակի արժանացան Արփի Գաբրիելյանն ու Միրան Ծառուկյանը, լավագույն համերգ անվանակարգում հավասարը չուներ Էրիկը, իսկ միջազգային բեմում Հայաստանը լավագույնս ներկայացրած արտիստը իհարկե Իվետա Մուկուչյանն էր։ Ամենապահանջված արտիստը Արման Հովանիսյանն է, իսկ լավագույն զուգերքը Սոֆի Մխայանի և Վիգեն Հովսեփյանի «Քիչ է կատարումն» է։ Երաժշտական ոլորտում մեծ ավանդի համար հատուկ մրցանակի արժանացավ Արթուր Գրիգորյանը, լավագույն ֆիլմն էլ «Կյանք ու կռիվն» է, եւս մեկ հատուկ մրցանակ էլ ստացավ աշխարհահռչակ Ատոմեգոյանը։ I'm very proud to be Armenian. I'm very proud and happy to accept this award. Տարվա լավագույն տեսահոլովակը ճանաչվեց Արմենչիկի «Հայրիկը», ամենավարկանիշային հեռուստանախագծեր իրականացնելու համար էլ հատուկ մրցանակի արժանացավ Դիանա Գրիգորյանը։ Լավագույն հումորային հեռուստանախագիծը «Full House»-ը ճանաչվեց, իսկ լավագույն տեղեկատվական հեռուստանախագիծը «Ժամը լրատվականը»։ Սա ամենադժվար էմոցիոնալ տարին էր, երբ մեր լրագրողները սահմանին էին։ Այս մրցանակը ես առաջինը ֆունգիրում եմ մեր ստեղծագործական կազմին։ Սփյուռքի լավագույն հումորային դերասան ճանաչվեց Գև Օրկյանը, հատուկ մրցանակների էլ արժանացան Թաթա Սիմոնյանը և երիտասարդների շրջանում ազգային արժեքների տարածման համար Սիրուշոն։ Մրցանակաբաշխության վերջում էլ հայտարարվեցին լավագույն երգիչների անունները։ Սփյուռքի տարվա լավագույն երգչուհին Թամար Կապրիելյանն է, լավագույն երգիչը Արմենչիկը։ Ես ուզում եմ սրտան շնորհակալություն հայտնել Սփյուռքում ապրող բոլոր հայերին, ձեզանից, Լոս Անջելեսի հայերին, առաջին ծափտվողները ինձ համար դուք եք եղել, շնորհակալ եմ ձեզ։ Տարվա լավագույն երգիչ անվանակարգում հաղթեց Մարտին Մկրտչյանը, լավագույն երգչուհին էլ Լիլիթ Հովանիսյանն է։ Ինչու շատ հուզված եմ, չէ՞։ Անչափ շնորհակալ եմ այս մրցանակի համար։ Լավագույնների անունները հայտարարելուց հետո մի քանի ժամ տևած մրցանակաբաշխությունն ավարտվեց, սակայն հանդիսատեսը չէր շտապում հեռանալ ու զրույցներում էլ նշում է, որ նման շոուի ականատես չէին եղել։ Մարտին Մկրտչյան, շատ սիրեցի, հատկապես որ Հայաստանից էին ժամանել, արտակարգ են։ Գնալի համերգ էր, մենք շատ մեծ բավականություն ստացանք։ Չկար մի հատված, որ ասեի, ավելի տպավորիչ է, քան մյուսը։ Լավ ժամանակ անցուցինք։ Մեր երկիչները բոլորն են շատ լավագույն են։ Շատ լավ էր կազմակերպած։ Ռոպեներ առաջ ավարտվեց Pan Armenian Entertainment Awards մրցանակաբաշխությունը, ça նշանակում է, որ բոլոր 22 անվանակարգերում հայ ու հայտնիները արժանացան իրենց վայել մրցանակներին։ Պարզ են արդեն տարվա լավագույն երկիչը, երջույին տեսահոլովակը, կատարումը, մի խոսքով ամեն ինչ։ Տիգրան Զարեան, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես, Դաունթաուն, Pan Armenian TV։